Ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնի Հայաստանի երգի բարի պետական անսամբլի պարախմբի արտիստ բարձր կարգի Արայի Գալստյանի եւ անսամբլի պարախմբի արտիստ Սոնա Լևոնյանի հետ եւ տեղեկացնեմ թե ինչի մասին ենք նաեւ մենք խոսելու մայիսի 8, հուլիսի 3, հուլիսի 10 հայկական երաժշտությունը երգերն ու պարերը համերգային ծրագրով հանդես կգա Ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնի Հայաստանի երգի բարի պետական անսամբլը Լույս Առավոտի Բարև Ինչպես եք Շատ լավ։ Վիգենը շատ պատասխանատու եւ բարձր նշաձող եւ տոն դրեց ձեր կառույցի մասին եւ կարծեմ այդպես պատասխանատու ձևով նաեւ պետք է շարունակել եւ խոսեք այս 3 միջոցառումների մասին։ Ինչ է սպասվում մեզ։ Նախ պետք է նշեմ, որ առաջնային, որ մեզ սպասվում է, դա մեր 88-րդ համերգաշրջանի բացումն է, որը կկայանա մայիսի 8-ին։ Ինձ թվում է արդեն ինքն իրենով շատ բան է ասում եւ այստեղ այսօր ոնց որ մենք եկել ենք, որ հենց հրավիրենք հանդիսատեսին մասնակից լինեն առաջիկա այդ համերգին, որից հետո արդեն հետագա համերգներն իրենց մեջ շատ հետաքրքիր բաներ են ներառում, նորություններ, ցավոք այս բային ճակատներ չեն կարող բացել, մի քիչ անակնկալ թող լինի, բայց տեղի ունեցող առաջնային համերգը ինքն իրենով էլ շատ գեղեցիկ է լինելու, հագեցած է լինելու, ինչպես երաժշտական մասով, այնպես պարային մասով արտիստներն էլ իրենք էլ ոնց որ իրենց զբաղվածությունը այս ամիսների ընթացքում շատ էր, բայց այս համերգը առաջնային դες պատասխանատու մոտենալով սիրով կներկայացնենք հանդիսատեսին։ Ինչ է մեզ սպասվում այդ օրոնիկ, ինչ համերգային ծրագիր է սպասվում, շատ քիչ մի ծիպուլ բացեք ճակերտները։ Բացես ճակերտները։ Ինչպես միշտ հանդիսատեսի կողմից սիրված համարները, թե երաժշտական, թե երգերը, թե հայկական պարերը, հիմնականում ամենասիրելի համարները Բերդ Չէ, Բերդը ոչ, բայց ունենալու ենք նաև այս տարի պրեմիերաներ, որոնց մասին դեռ ինչպես Սոնան ասեց չենք խոսի, բայց ունենալու ենք մի շարք մենահամերգներ, որոնց ընթացքում նաև պրեմիերաներ կունենան եւ մեր հեռուստադիտողը եթե հետևի մեզ, այդ պրեմիերաները կտեսնեն։ Իսկ ինչպես է հաջողվում Հայաստանի երգի բարի պետական անսամբլին պահպանել Թաթու Ալթունյանի թողած ժառանգությունը եւ միաժամանակ այն մատուցել այնպես, որ հետաքրքիր լինի նաեւ այսօրվա երիտասարդներին։ Ինձ թվում է ամենաառաջնային բանը դա հենց ներքին կազմից է գալիս, թե ղեկավարական կազմից եւ թե արտիստական կազմից, որովհետեւ երբ որ բոլորը համախմբվում են մի գաղափարի շուրջ, դա ավելի բերում է պրոդուկտիվ արդյունավետ ինչ-որ արդյունքի ու սերունդները շատ գեղեցիկ ձևով միմյանց փոխանցում են այդ ամեն ինչը, դրա համար ոնց որ պահպանելը ստացվում է դեռ։ Նաեւ այս պահին ինչը որ վերաբերվում էր ավելի երիտասարդ սերունդին ներկայացնելու, դե քանի որ մենք ապրում ենք սոցիալական ցանցերի շրջանում, էռայում այսպես ասած, նաեւ շատ մեծ աշխատանք է տարվում սոցիալական հարթակներում եւ դրա համար մենք շնորհակալ ենք մեր բոլոր մասնագետներին, այսպես ասեմ, եւ նորից վերադառնամ ղեկավարական կազմի հետ կապված այս հարցին, երբ որ ճիշտ մասնագետներ են աշխատում անսամբլների ներսում, իրենք կարողանում են այդ գաղափարի շուրջ հավաքել, միախմբել նաև արտիստներին, որովհետև ինչքան էլ արտիստներն իրենք իրենց ներսից լինեն այդ գաղափարի կրողը եւ այլն, եթե ղեկավարական կազմը ինքն իրենով չի համախմբում այդ գաղափարի շուրջ, ինքը մասնակից չի լինում այդ ամեն ինչին, ոնց որ գործը կիսատ է լինում, ինչքան էլ արտիստը փորձի, միևնույն է ղեկավարն ինքն իրենով պետք է տանի այդ ամեն ինչը հասցնի իր գագաթնակետին։ Եվ կարծում եմ այդ հենց այդ հարմոնիկ աշխատանքը արտիստ, ղեկավարական, սոցիալական ցանցեր, այս ամեն ինչը ապահովում է այդ փոխանցումը սերնդեսերունդ ու պահպանումը։ Մայիսից հուլիս ամիսներին ունեք բավականին խիտ գրաֆիկ, ինչպես է ընթանում փորձային փուլը եւ ինչ ներքին խոհանոցային գաղտնիքներ ունեք հանդիսատեսին միշտ թարմ եւ էներգիայով լի ներկայանալու համար։ Դե ինչպես միշտ բուրըն ստեղծագործական կյանքով ենք ապրում, փորձերը կատարվում են ինտենսիվ, ամենօրյա աշխատանքներ են տարվում, որպեսզի հանդիսատեսին գոհացնենք անկախ ամեն ինչից համերգը տեղի է ունենում մեր սովոր դահլիճում, թե օպերայի դահլիճում, թե այլտեղ, մեզ համար յուրաքանչյուր համերգ պատասխանատվություն է մեծ եւ դրան միշտ պարտաճանաչ մոտենում ենք, փորձեր ենք կատարում ինտենսիվ, հենց հիմա էլ այստեղից պետք է գնանք փորձի, որպեսզի պատրաստվենք մայիսի 8-ին կայանալիք համերգին։ Մեզ հուշեցին, Մեզ հուշեցին, որ օրեր առաջ դուք ելույթ եք ունեցել Համալիրում։ Եկեք խոսենք այդ փորձառնության մասին, ինչպիսի տպավորությունների, ինչ արձագանք եք ստացել։ Դե մեծ զբաղվածություն ենք ունեցել իրականում, եթե եթերը տեսել եք,
թվում է թե 1 րոպե է, բայց այդ 1 րոպեին պատրաստվելու համար շատ մեծ ժամանակ է պահանջվում, որպեսզի ամեն ինչ կազմակերպված ու պարտաճանաչ կերպով ներկայացվի թե հեռուստադիտողին, թե հանդիսատեսին, նորից շատ մեծ պատասխանատվությամբ համերգ էր, որին լուրջ ենք մոտեցել ու կարծում եմ եթերից տեսել եք, որ ստացված է։ Ցանր միջոցառում իհարկե մենք չենք կարող չգնահատել այդ ամեն ինչ, ինձ հետաքրքիր է երիտասարդների, ձեր տարիքակիցների ներգրավվածությունն էս ամեն ինչում, ինչպես է երիտասարդ սերունդը ներգրավում գործընթացներում, հետաքրքրությունն ինչպիսին է։ Եթե անկեղծ մի փոքր զարմանալի էր, բայց չգիտեմ նկատել եք թե չէ, ինչ որ նոր ֆենոմեն ա եկել, որ երիտասարդ սերունդը սկսել է ավելի շատ հետաքրքրվել թատրոնով, բալետով, նմանատիպ միջոցառումներով, ու այդ ամեն ինչը նորաձև է դարձել։ Երևի հենց այդ էլ կա, ինչ որտեղ անգամ նկարենք, ստորի գցենք, այս ամեն ինչը, ոնց որ աշխատեց նաև յոքուտ մեզ, որովհետև նման միջոցներով նաև ոնց որ բարձրաձայնվում են այն գործերը, որոնք որ միշտ եղել են սենց թվերի տակ, իմացել են ներքին կարգով կամ շատ пассив ձևերով։ Իսկ հիմա նմանատիպ բաները բարձրաձայնվում են հենց այդ երիտասարդ սերնդի ինքնակամ, այսպես ասած, իրենց գործողություններով, եւ շատ ողջունելի է դա, որովհետեւ ինքը ինչ որտեղ դարձել է նաեւ նորաձևություն, ինչ որ հետաքրքիր միջոցառումների ներգրաված լինել, մասնակից լինել ու ինչ որտեղ նաև դա անկեղծ հետաքրքրություն է, ոչ միայն ուղղակի նկարենք ստորի գցենք, այլ զգում ենք, որ երիտասարդ սերունդը կարող է անգամ քեզ փողոցում տեսնեն, հարցնեն, ասեն, «Վայ, դուք համերգներ ունեք, բան մոտակա շրջանում», անգամ արտիստների կողմից ճանաչելի ենք մենք դրսում, սովորական, այո։ Մենք իհարկե մենք անձնական մեր էջերով եւ այլն զբաղվում ենք, որպեսզի մեզ էլ ճանաչեն, բայց շատ հաճելի է, երբ որ մեր տարիքակիցները, մեր երիտասարդ սերունդը ճանաչում է, ուզում է մասնակից լինի այս ամեն ինչին, իրականում դա շատ ողջունելի է։ Իսկ հանդիսատեսի շարքերում կա որոշակի տարիքային ընդգծվածություն, քանի որ նշեցիք նաև հետաքրքրված են, որն է ձեր հիմնական սեգմենտ, ովքեր են ամենից հաճախ գալիս եւ ունեք օրինակ մշտական հանդիսատես, որ գիտեք մայիսի 8-ին այդ մարդիկ առաջին շարքերում նստած են լինելու։ Հիմնականում լինում են մշտական հանդիսատեսներ, անգամ հենց այդ story տարբերակներով մենք տեսնում ենք, որ իրանք էլի ներկա են եղել մեր համերգին, գրում են, անգամ մեզ են նշում, շնորհավորում են, որ եւս մեկ անգամ բավականություն ստացան։ Երկրպագուների բանակ ունեք արդեն։ Բոլորն են ու տարիքային սեգմենտ նշելը մի փոքր դժվար կլինի, որովհետև 88 տարի տարիք ունեցող անսամբլ է ու ոնց որ այն համ հին մեծ սերունդներից ունենք, համ էլ արդեն ավելի սենց նոր սերունդներ ունենք, որոնք որ դառնում են արդեն մեր մշտական հանդիսատեսը։ Շատերը նաև սոցիալական հարթակներում են մեզ հետևում, այդ իրենց կոմենտներով, բանով, «Վայ, ափսոս չստացվեց, որ գանք այս համերգին, բայց միևնույն է ձեզ հետևում ենք, կգանք հաջորդին», այսինքն այդ մոտիվացիան աշխատելու մենք ունենք հանդիսատեսի կողմից։ Որոնք են հետագա ծրագրեր, երբ որ ունենք հուլիսի 10-ին ավարտվում է վերջին համերգն է, վերջին ձեր այսպես ներկբեմելն է, ինչ նախագծեր կան հետագայի հետ կապված։ Իրականում, ինչպես որ ղեկավարությունը ասի, այս բան ներկայացնելով կարող ենք ասել, որ մեզ մոտ դադար երբեք չի լինում, այսինքն նույնիսկ եթե համերգ չունենք, կոնկրետ ինչ-որ համերգի չենք պատրաստում, բայց միևնույն է մեր փորձերը շարունակվում են, գոնե մարզավիճակը պահպանելու համար, լավ ֆորմայի մեջ մնալու համար պետք է անընդհատ փորձեր անենք ու իրականում միշտ շտկելու բաներ կան, այսինքն պարարվեստային արվեստն է, որտեղ յուրաքանչյուր դետալ կարևոր է։ Ու անսամբլային արվեստը հատկապես, երբ որ մի հոգի չի, այլ մի քանի հոգի են, 20-ն են կամ 30-ն են, այդտեղ միշտ ինչ-որ մանուկներ կան, որոնց վրա պետք է աշխատել, այսինքն մենք ստոպ չունենք, էլի, մենք միշտ աշխատում ենք։ Տեսեք, օրինակ դա հետաքրքիր հանգամանք է, քանի որ մարդիկ շատ ավելի թեթև են պատկերացնում այդ ամեն ինչ, բայց ինչքան են տևում, օրինակ մեկ համերգի համար, ինչքան են տևում նախապատրաստական աշխատանքները, համերգային ծրագիրն ինչպես է ընտրում, նշեցիք, որ սիրելի, այսպես ասած, կտորներ կան հանդիսատեսի կողմից։ Ծրագիրն իրականում մշակվում է պարախմբի ղեկավարի եւ գեղարվեստական ղեկավարի հետ համատեղ աշխատանքի շնորհիվ, այսպես ասած, քննարկումներ են լինում, որոնց ընթացքում արդեն որոշվում է, թե որ համարները պետք է ներկայացվեն, քանի որ այնտեղ ներքին խոհանոցի ասված պահեր կան, որ պետք է դրանց ուշադրություն դարձնենք արտիստները, որ հասցնենք փոխվենք, զգեստափոխվենք, համարները հարմոնիկ իրար հաջորդեն։ Այդ ամեն ինչը արդեն sense ներքին խոհանոցի կանոնակարգն է,
որը որ երբեք չի ընդհատվում, այսինքն կոնկրետ ժամանակ չկա, որի ընթացքում որ ունենք մեկ շաբաթ պետք է հասցնենք, որովհետև այս ընթացքում այս գագաթնաժողովին պատրաստվելը, մայիսի 8-ի համերգին պատրաստվելը, ընդհանուր չընդհատվող փորձերը, նոր գործերի վրա աշխատելը, թե երաժշտական մասով, թե պարային մասով, այսինքն այդ ամեն ինչը ասենց անընդհատ շարունակվող, չընդհատվող գործողություն է, որը որ ժամկետներ չունի։ Մեկը վերջանում է, պատրաստվում ենք մյուսին ու այդպես իրար հաջորդում են այդ ամենը։ Ձեզ հաջողություն ենք մաղթում մոտալուտ համերգաշարի ընթացքում եւ հիշեցնենք, որ մայիսի 8-ին, հուլիսի 3-ին եւ հուլիսի 10-ին հայկական երաժշտությունը, երգերն ու պարերը համերգային ծրագրով հանդես կգա ժողովրդական երաժշտության եւ պարի ազգային կենտրոնի Հայաստանի երգի պետական անսամբլը։ Հորդորում ենք ձեռք բերել տոմսեր, անպայման ներկա լինել եւ այսպես գարնան շունչը զգալ հայկական պարի տեսքով։ Շնորհակալություն եւս ձեզ եւս կհրավիրենք մեր համերգին, ուրախ ենք կգանք, մեզ առիթ լինի հրավիրեն, մենք գանք։ Շնորհակալություն հեռուստադիտողին մեզ հետ մնալու համար, մենք ունենանք դադար, իսկ Լույս առավոտին ավարտում է այսօրվա իր աշխատանքը, կհանդիպեք վաղը։